ժողովուրդ, ԱԱՑ-ն փակել է նաև այս մուտքը քաղաքապետարանի, խնդրեմ տեսեք, զինված մարդիկ փակել են մուտքը։ Բոլոր տեղերը, բարև ձեզ, մուտքերը փակել են, Երևանից եք ենթադրում եմ, հատուկ գործողություն է։ Այս ոնց որ ՔՊԻ մեր ներկայացուցիչին թողեցիք անցավ։ Կարող են դուրս գալ, բայց ներս չեն կարող մտնել։ Դուրս եկան, էլ ներս չեն կարող։ Հա, ես գիտեմ, որ ՔՊ-եր հատուկ իր համար դուրս թողեցիք։ Հարգելի ժողովուրդ, հարգելի հայրենակիցներ, տեսեք, պարալիզացված է քաղաքապետարանի աշխատանքը։ Ժողովուրդը, քաղաքացիները լցվել են քաղաքապետարան, ԱԱՑ-ն ներքևից չի թողնում, ստեղ փորձում են մեր ունեցած տվյալով առգրավել ինչ-որ փաստաթղթեր և խուզարկություններ իրականացնել, ԱԱՑ-ն է և ոստիկանությունը այստեղ։ Խնդրեմ, տեսեք, ժողովուրդը թույլ չի տալու, որպեսզի քաղաքապետին հանկարծ մատով կպնեն։ Ներքևում, հիմա ես կիջնեմ առաջի հարկ, տեսեք, ճանապարհ տվեք, էլի խնդրում եմ։ Ներքևում ԱԱՑ-ականներն են, մինչև ես մտել եմ շենք, ես քաղաքապետի խորհրդականը, մինչև ես մտել եմ շենք, մեծ դժվարություն է եղել, աշխատողների մի մասն էլ դերսում է կանգնած։ Չգիտեմ, չէ, չգիտեմ, այնքան զանգ է եկել, որ խնդրեմ, տեսեք, պարալիզացված է աշխատանքը, ինչ թողեցին մոտենալ քաղաքապետին, ես բան ունեի փոխանցելու աշխատանքային ռեժիմով։ Հիմա իջնում եմ ներքև, որպեսզի ցույց տամ, թե ԱԱՑ-ականները ինչ են անում։ Ուրեմն ոչ մի լրագրողի ներս չեն թողնում։ Հիմա կտեսնենք, թե ինչի լրագրողներին ներս չեն թողնում։ Հələ նայեք, ոնց են հավաքվել մուտքի մոտ։ Խնդրեմ, պարալիզացված է քաղաքապետարանի աշխատանքը։ ԱԱՑ-ն այստեղ գործողություն է իրականացնում, գոնե ձեռքերի վրա գրված է ԱԱՑ, ոստիկանությունն է լցված։ Բայց ոչ Հələ մի վայրկյան, ավագանու անդամներին ներս չեն թողնում, խնդրեմ տեսեք, լրատվություն ոնց որ նայում եմ, ներս չեն թողնում, ոստիկանությունը չի կարող բացել։ Բացեք էլ, աշխատող ունեմ ես։ Իմ աշխատում է, ապե։ Ահա։ Դուք գնացեք, խնդրենք, հետ գնացեք։ Հետ գնացեք։ Իմ աշխատող Հետ գնացեք։ Դուռը տվեք ջարդվա, ինչ Դուռը, ձեզ վնաս կլինի, հետ Ոչ, ինչ մի մտածեք, ինձ վնաս արդեն տվել են։ Տեսեք, տեսեք ինչ վեճ են սարքում։ Տիկին, Այ, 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 նե, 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 Միհրան Մանասյանին Խնդրում ենք, նայեք։ Էս Սեթ Մելիք Սեթյանին նայեք։ Ոնց են վիճում, ինչ է անում ես։ Բայց ես ինչ եմ անում։ Նկարում եմ դուրս ես։ Հա, չի կոտրվել, ես էլ կողմ կանցնեմ։ Հա, դուք մի կան հանգստացեք։ Խնդրեմ, տեսեք, ինչ է տեղի ունենում։ Հերմաշտոց, հələ նայեք, էս Սեթ Մելիք Սեթյանին նայեք, հələ ոստիկաններին նայեք, ինձ դուրս չեն թողնում։ Ինձ դուրս չեն թողնում, որպեսզի ես կարողանամ նկարել։ Կարինե! Արի, դու սա աշխատող ես։ Չէ, չէ, քո հետը չեմ։ Ագա, աշխատողներ։ Նկարել ուղարկեմ Արևիկին։ Արևիկին։ Խնդրեմ, տեսնեք, համայնքային ոստիկանությունն է, ինչ ջանասիրաբար է գործողություն իրականացնում, ոնց էին հրմշտում, մենք ներսում, իրենք դրսում, հարգելի ժողովուրդ։ Էս էլ մեր հարգելի ոստիկանություն, ԱԱՑ Երևանից ժամանած։